Անխաչյանը 41 պատգամավոր ստորագրել է, որպեսզի Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխվի, որքանով է հավանական, որ օրենսդիր մարմնի ներկայացուցիչների ստորագրահավաքը կարող է ազդել։ Այդ հարցը ինչ պետք է ուղղեք, խափան միջոց կալանավորման փոխելու հարցը լուծում է դատախազը։ Միրոպը հերթով ֆընտրում։ Ուրեմն անհրաժեշտությունը տեսնում է քննիչը, հարցաքննելու կամ չհարցաքննելու պարագայում նույնպես պետք է հիմնավորված լինի։ Ես մի քանի անգամ այդ մասին խոսել եմ, ուրեմն եթե քրեական գործով բացահայտման ենթակա հանգամանքների մասին որևէ պաշտոնատար անձ կարող է որևէ նշանակալի տեղեկություն հայտնել, նա հարցաքննվելու է։ Վերջ։